տարեալ էդի արդեն Ոչ թե նրա համար ոչ բան է, դասի չեմ գալիս բան, տիպը լիկվիդ ունես, Հիշեմ, որ այսօրվա ակցիան ուղղված է Հայկական Որ այսօրվա ակցիան նվիրված է մարտի մեկյան զոհերի հիշատակին։ Մենք հիմա մտնում ենք Ազատության հրապարակ, ինչից հետո հարգանքի տուրք մատուցելու համար երթով կգնանք դեպի Միասնիկյանի արձանը։ Փետրվարի 21-ին Ազատության հրապարակում սկիզբ առած ուսանողական ընդվզում շարժումը, որի մասնակիցները օր անց հայտարարեցին դասադուլ, տեղեկացնում է, որ պայքարը շարունակվում է, դասադուլը արդեն տալիս է իր առաջին պտուղները։ Դասադուլի ընթացքում կատարված ինքնաբուխ ակցիաների շնորհիվ պարզ դարձավ, որ համակարգը ունակ չէ պայքարելու գիտակից քաղաքացիական պայքարի մեջ մտած ուսանողության դեմ։ Բոլոր այն միջոցները, որոնք օգտագործվում են երիտասարդական քաղաքացիական շարժման դեմ, արդյունքում բերում են իրենց իսկ նախաձեռնողների ձախողմանը։ Երիտասարդական ընդվզում շարժումը չի ճանաչում ոչ մի կուսակցություն։ Մեր գաղափարները վեր են բոլոր տեսակի քաղաքացիական խմբավորումներից և կուսակցություններից։ Մենք պայքարում ենք հանուն մեր ապագայի, հանուն մարդկային արժանապատվությանը, ազատության, հանուն հայրենիքի, որտեղ կարելի է ապրել, երազում է ապրել ցանկացած մարդ։ Համարում ենք, որ այլևս աններելի է լինել անտարբեր հայրենիքի առջև դրված խնդիրների նկատմամբ, քանի որ անտարբերության ուղին անխուսափելիորեն բերելու է ազգի կործանմանը և հայրենիքի կորստին։ Կաշառակերությունից, անպատժելիությունից, չունի երկակի չափանիշներ։ Մենք դեմ ենք բռնության ցանկացած դրսևորմանը և հետևաբար չենք տեսնում մեր առջև դրված խնդիրների լուծումը բռնության միջոցով։ Լուծումը գտնում ենք համախմբվածության և համընդհանուր գաղափարին աննվեր ծառայելու մեջ։ Երկրի տեր լինելը համարում ենք յուրաքանչյուր քաղաքացու պարտականությունը։ Պարտականությունները կատարելու մեթոդը խաղաղ քաղաքացիական անհնազանդությունն ենք համարում, որի դրսևորումն է այս դեպքում դասադուլը։ Եվ շահերի պայքար, հա։ Մեր պայքարը, ապագայի պայքարը, երբ որ մենք հասնենք նրան, որ չեղյալ հայտարարվեն այս ընտրությունները, որը և բխում է նաև որոշ կուսակցությունների շահերն է նաև, մենք դրանից հետո ոչ թե թարգելու ենք մեր պայքարը, այլ շարունակելու ենք։ Մարդիկ են զոհվել, որոնց հիշատակը այսօր պետք է հարգել։ Մենք ուզեցանք անցկացնենք լուռ ակցիա և հարգել իրենց հիշատակը։ Շնորհակալություն։ Ջորջ ջան, ուրեմն, քանի որ խոսք գնաց կուսակցականներից, ես էլ եմ կուսակցական, դա գաղտնիք չէ։ Ես ուղղակի ուզում եմ հստակեցնել հետևյալը։ Ես չգիտեմ կուսակցական շահ ասելով ինչ նկատի ունեն, այստեղ չի կարող լինել կուսակցական նեղ շահ, հա։ Ես համոզված եմ այստեղ հավաքված թե Ժառանգության, թե Դաշնակցության, ուրեմն, կուսակցության անդամները չեն հետապնդում, չգիտեմ, իշխանության գալու և երկիր թալանելու շահեր, հա։ Նենց որ, եկեք սա ուղղակի մի կողմ դնենք։ Հիմա տեսեք ինչումն է հարցը։ Եկեք հստակեցնենք։ Մենք շարունակում ենք անել դասադուլեր, մենք շարունակում ենք պտտվել բուհերով երկուշաբթի օրվանից ի վեր, ցույց տալ, որ այս երկրում պայքար կա, լինել այդ պայքարի առաջամարտիկները։ Դե մենք ցանկանում ենք ընդամենը, ասենց ասած, դադարեցնել այդ մի վայրկյան, Տիգրան, ասա։ Ուրեմն, թե մենք, չգիտեմ, դադարեցնում ենք այդ ակցիաները և անցնում ենք, չգիտեմ, քննարկումային ձևաչափի։ Իմ համար բնականաբար անընդունելի է երկրորդ տարբերակը, ես կարծում եմ, որ մենք պետք է շարունակենք այդ ակցիաները, այդ բուհերով շրջայցները, որոնք մեծ արձագանք գտան հասարակությունում, որոնք ցույց տվեցին հասարակությանը, որ կան ուսանողներ, որոնց մեկ չի, որ ուսանողների սպեկտրը, ովքեր մասնակցում էին այդ ակցիաներին, անընդհատ մեծանում էր։ Ես կարծում եմ, սա ուղղակի երկու ճանապարհներից մեկը ուղղակի անընդունելի և պայքարը փակող ճանապարհ է, հա։ Ուրեմն ամենաառաջի օրվա դասադուլից հետո ձևավորվեց մի կաստյակ, որը ինչ-որ խումբ փորձ է ձևավորվել, ես խմբերի ձևավորմանը դեմ եմ, հա, որպես իմ փորձ նման ակցիաների կազմակերպելու ես համարում եմ, եթե ձևավորվում է ինչ-որ ղեկավար մարմին, խորհուրդներ, խորհրդի նախագահներ, խորհրդի նախագահների քարտուղարներ և օգնականներ, ուսանողներին հետևել։ Ես դեմ եմ որևիցե խմբի ձևավորման, ոչ մեկ չպիտի այս շարժման ղեկավարը դառնա։ Կուսակցական, անկուսակցական, չգիտեմ, սենց, ոչ մեկ։ Շարժում ենք, դա փոխորոշումներ ենք, Մեր ակցիան ենք կատարում, որը երբ որոշված էր, գնում ենք հարգանքի տուրք մատուցելու մարտի մեկյան զոհերի հիշատակին, ով հարգում է Ես հատասում, որ մերը անցկես, Չի հեի։ Մի հատ որ մի տեսակ ադիվ չի։ Դրանք 100 դրամ։ Հաշվարկային նպատակային շրջմեքն մենք գնում ենք Միասնությանի արձանի մոտ։ Thank you.